Նոյեմբերյանի շրջանի գյուղերում ջրի ծաղիկային ինֆեկցիա է ստացել 15 հոգի, 11-ը 1-ից 14 տարեկան երեխաներ են, 4-ը մեծահասակներ։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի մասնաճյուղի տնօրենի խոսքով կասկածներն առաջացել էին, երբ նույն տարածաշրջանից այդքան մարդեր դիմել հիվանդանոց։ Հասկացանք, որ Ջուրջևան Նոյեմբերյան մոտ գյուղ կա, այդ ճանապարհի եզրին աղբյուր կա, բոլորը օգտագործում են այդ աղբյուրի ջուրը։ Մեզ համար արդեն նշաններ հասկանալի էր մեզ, որ մենք գործում ենք այդ փոքր, բայց ժայն բռնկման հետ։ Այս պահին հիվանդանոցում 4 հոգի կա, շուտով դուրս կգրվեն, էլ դեպքեր չեն արձանագրել, համենայն դեպս դադարեցվել է Ջուրջևան բնակավայրսն ուծող աղբյուրի ջրամատակարարումը։ 7 հոգու մոտ հաստատեցինք անձատվեց դիգելազոնե տեսակի միկրոբներ, դանք դիզինտերի հարուցիչներ են։ Ջուրջևանի վարչական ղեկավարը հերքում է ջրի ծաղիկային ինֆեկցիա ստանալու փաստը։ Ոչ համայնքի բուժքույրն է տեղյակ գյուղում որևէ ինֆեկցիայի մասին, ոչ էլ համայնքի ղեկավարը։ Ես ինքս դեկտեմբեր ամսից երկու անգամ տենց եմ եղել, ու ես պահին էլ ջրից հանգիստ կխմեմ, ես համոզված եմ, որ ջրից չէր դա, մրսում էի տենց եղել, բայց դե որ կապում ենք ջրի հետ, ես ինչ անեմ։ Կարող ա մարդը լի խոսքի, որ թող լուծի, բայց ջերմություն չունա, չկա էլի տենց մարդ, որ ասավ իրար հետ ունենա տենց բաների, բոլորին զանգել եմ, մեր գյուղում ոչ հիվանդ կա, ոչ ջերմող։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի մասնաճյուղի տնօրենին զարմացրեց վարչական ղեկավարի պատասխանը։ Նշում է, Երևանից միասին են աշխատում այս հարցերով։ Հավանաբար պաշտպանում է, ի շատ լավ գիտի, մենք էլ այդ աշխատել ենք։ Ամեն օր մենք այդ ծերասած մարդու հետ աշխատել ենք։ Բաղանից ցիկել խմելու ջրի պակաս ունեին, Ջուրջևանից են բերել, բայց սա առաջին դեպքը չէ, արդեն 6 տասնամյակ է օգտվում են։ Եղել է դեպքեր, որ մարդիկ օգտվել են, չեն թունավորվել, եղել են դեպքեր, որ խմել են և բողոքներ ունեն, փոր լուծություն, ջերմության բարձրացում և այլ և այլ։ Փառք Աստծո, այդ ամեն ինչը դժբախտ դեպքերով ավարտ չի ունեցել։ Հետո Նարեկ Սահակյանը ավելացնում է, երբեք բողոքներ չեն ունեցել։ Ջուրը միշտ օգտագործվել է, միշտ օգտագործվում է, ու ասենք սա առաջի դեպքն է, իմանալով, իմ գիտանալով, որ նման բողոքներ եղել է։ Կողբ գյուղի վարչական ղեկավարն էլ տեղյակ չէր աղիքային ինֆեկցիայի բռնկմանը, պնդում է, իրենց գյուղում թունավորում չկա։ Նրատվություն իստեղ կացվածած բան չկա, իստեղ ջրի որևէ կապված խնդիր չունենք։ Հիմա ճիշտ ասած ես ուզում եմ փորձում ճշտել, թե այդ մարդիկ ովքեր են, որ դրան են թունավորվել։ Մարդկանց անունազգանումներն ով որ գերել այդ մարդիկ, թե Ջուրջևանի ջրից խմել են, չեն ինձ խմել։ Այս գործում ենք ճշտենք, այդ որտեից ենք հայտնվել այդ մարդիկ այդ ցուցակների մեջ։ Իսկ գյուղում թունավորում ընդհանրապես չկա։ Հետո Արսեն Աղաբաբյանի հետ երկրորդ անգամ կապվեցինք, վերահաստատեց, որ թունավորում չկա։ Նոյեմբերյան համայնքի ղեկավարն էլ նշեց, ջուրը դեռ չի մատակարարվում, բնակչությանը միջև հասկանան ջրից էր, թե ոչ։ Մեզ էլի սանիպիտկայան իրանք են մեզ ասել, որ հիվանդանոցում դեպքեր են գրանցվել, ինչ որ հարցրել են հիվանդներին, տեղեկացրել են, որ հիվանդները այդտեղից ես ինչ որ ջուր են տարել, խմել են, բայց ես չեմ կարա ասեմ, դա հստակ այդտեղից այդտեղից չի։ Ջրից նմուշ է վերցվել, փորձակնության արդյունքները ցույց են տվել ջրի որակի շեղումներ։ Հիմա փոխում են ջրահեռացման խողովակները, կկատարվեն նաև մանրազերծման աշխատանքներ։ Ալադ Ավթյան, ժամը լրատվական։